Հաշմանդամությունը խոչընդոտ չէ, եթե անձը ունի կարողություն։ Հենց այս գաղափարի շուրջ են հավաքվել կրթության ներառական ոլորտների մասնակիցները, զարգացման առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներն ու պատանիները, անվանի արվեստագետները։ Կողքի միջազգային ներառական երաժշտական արտ-փառատոնային օրերի մեկնարկն ասարարված է։ Ամսի 29-ին Երևանի փոքր թատրոնում տեղի կունենա թատերական ներկայացում։ Պարային 3 հանդես կգան 3 խմբեր, որտեղ կան զարգացման առանձնահատկություններ ունեցող երեխաներ, նույնպես Երևանի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնում իրագործած կողքի ներառական կազմակերպությունը ծրագրի շրջանակներում ցույց կդնի այն բալիկներին, որոնք ծրագրի շրջանակներում արդեն ունեն հաջողություններ։ Ամսի 30-ին, նոյեմբերի 30-ին, ժամը 13:00, Խնկո Ապոր գրադարանում տեղի կունենա գրական օր, որտեղ երեխաները կանցմունք են և գրադարանը պատրաստել է երեխաների համար գեղեցիկ ծրագիր։ Այս օրերին միջազգային ճանաչում ունեցող երաժշտաթերապիայի, արտ-թերապիայի ներառական կրթության մասնագետները կանցկացնեն սեմինարներ և վարպետության դասեր։ Նպատակն է բարելավել հասարակության մեջ զարգացման առանձնահատկություններ ունեցող երեխաների ներառումը մշակույթի ոլորտում, հնարավորություն տալ նրանց ինքնադրսևորվելու և ի ցույց դնելու իրենց տաղանդը։ Այս օրերին կանցկացվեն հատուկ սեմինարներ վերականգնողական կենտրոնների, նախադպրոցական և հանրակրթական, ուսումնական հաստատությունների մասնագետների, հոգեբանների, երաժշտական և արտ-թերապիայի մասնագետների, լոգոպետների, նաև ծնողների համար։ Հասարակությունը պետք է հասկանա, ինչպես վերաբերվել այն մարդկանց հետ, որոնք հատուկ կարիքների, հատուկ վերաբերմունքի, ուրեմն ուշադրության կենտրոնում պիտի լինեն։ Դա մի հատված է։ Երկրորդ հատվածը ինչպես անել, որպեսզի կարողանալ կոմունիկացվել, ավելի հեշտ դարձնել, կոմունիկացվել այդպիսի մարդկանց, այդպիսի երեխաների հետ։ Բնականաբար մշակույթը դա լավագույն լեզուն է, մշակույթի միջոցով, երաժշտության միջոցով, պլաստիկայի, բարի միջոցով, թատրոնի, կինոյի, մի խոսքով բոլոր ոլորտների միջոցով, ուրեմն այդ սովորեցնելով իրենց կոմունիկացիան շատ ավելի հետաքրքիր է ստացվում և կրթական ծրագրերը շատ ավելի արդյունավետ են ստացվում։ Փառատոնն իր հնգամիակին անակնկալ է պատրաստել։ Միջոցառման շրջանակներում Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբն ու զարգացման առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներն ու պատանիները հանդես կգան համատեղ ելույթներով։ Որպեսզի մենք համապատասխան փորձենք հասկանալ, ինչն ենք մենք կարող անել, որ գործերը կան սիմֆոնիկ նվագախմբի համար և այլն և այլն, նաեւ ինձ տվեց պատասխան հարց. Իսկ դուք ինչ ունեք, մենք ինչ որ դուք ունեք, մեր երեխաները դրանք կարող են նվագել կամ դրանք կարող են երգել, որ իմ համար իսկապես ապշեցնող էր։ Այսինքն մենք ասացինք, այստեղ ծագործություններն են, և երեխաները դրանք պատրաստում են և ներկայացնում են առանց չափազանցեցնելու պրոֆեսիոնալ մակարդակի, սա մեծ երկարաժամկետ աշխատանքի արդյունք է։ Սա եւս հնարավորություն է տալիս բացահայտելու զարգացման առանձնահատկություններով երեխաների եւ պատանիների թաքնված ստեղծագործական ներուժը։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի տնօրեն Սարգիս Բալբաբյանն ուրախությամբ է նշում, որ իրենք իրենց գործունեությամբ եւս կարող են նպաստել այդ երեխաների ոչ միայն երազանքների իրականացմանը, այլև փոքրիկ ներդրում անել, որպեսզի նրանք հետագայում դառնան ճանաչված արտիստներ։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարար Դանիել Դանիելյանի խոսքով վերջին տարիներին գերատեսչության կողմից մեծ ուշադրություն է դարձվում մշակույթի ոլորտում ներառականության սկզբունքի յուրացմանն ու կիրառմանը, իսկ այս փառատոնն ամենաներառական նախագծերից մեկն է, որը չի սահմանափակվում միայն այս միջոցառումով, այլ աշխատանքներ է տանում ամբողջ տարվա ընթացքում։ Փառատոնն այս տարի ընդլայնում է աշխարհագրությունը, բացելով բոլոր դռները զարգացման տարբեր առանձնահատկություններով երեխաների և դեռահասների առջև, նաև հավասար պայմաններ է ստեղծում որելու, ստեղծագործելու, արարելու, բացահայտելու կարողություններն ու իրականացնելու երազանքները միասնական հարթակում, կողք կողքի։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։